Երգչուհի Սիլվա Հակոբյանը շնորհավորել է ծնողներին ամուսնու ցենարիթով։ Նրանք այսօր նշում են ամուսնու ցենորը։ Երգչուհին հրապարակել է նրանց լուսանկարը, որ ինքից գրել է 40 տարի առաջ այս օրը։ Հայրս փախտրեց մայրիկից, գաղտնի հարազատներից, բայց ընկերների շրջապատում նրանք ամուսնացած են ու այսօր արդեն տոնում են իրենց սուտակե հարսանիքը։ Սուտակը կրակի և սիրո քար է, խորհրդանիշը երբեք չմարող զգացմունքների, ինչին ականատես ենք արդեն 40 տարի։ Դուք հավեր շորինակ եք ձեր զավակների համար, շնորհակալ ենք, որ ժամանակին ճիշտ որոշում կայացնելով դարձանք հենց մեր ծնողները։ Երջանիկ ենք, որ ունենք ձեզ և ամեն վարկյան աղոթում ենք ձեր առողջության համար։ Շնորհավոր եմ թանկագիններ, հիշեցնենք, որ Սիլվայի պրոդյուսերը նրա հայրն է, Հակոբը։